Պորտունահեռու ստանկերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակրեատվականը գլխավոր թողարկմամբ։ Ես Գոհար Մովսիսյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես դեռևս 2016-ին մեկնարկած Տաշիրի կենտրոնի բարեկարգման աշխատանքները շարունակվում են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ միջոցներ են տրամադրվել նաև քաղաքային զբոսայգու վերակառուցման նպատակով։ Շինի աշխատանքներին շարունակումը հետևել Սարգիս Քոքորյանը։ Տաշիրում շինարարական եռուզեռը մի քանի շաբաթ է մեծ թափով ընթանում են քաղաքային այգու վերակառուցման աշխատանքները։ Ճահուկյանի անվան փողոցին հարակից այս պուրակը ստեղծման նորից նորոգման ու բարեկարգման երես չի տեսել։ Սալիկները պոկվել ու վնասվել էին, խոտածածկ տարածքները չէին խնամվում, այգու շատրվաններն էլ շարքից դուրս էին եկել։ Այգու նախկին տեսքը վերականգնելու և այն ժամանակակից մոտեցումներով հանգստի վայր դարձնելու նպատակով ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շուրջ 200 հազար դոլար ներդրում է կատարել, որի շնորհիվ հնարավոր կդառնա Տաշիրի կենտրոնը դարձնել առավել բարեկարգ և հյուրընկալ։ Այգու սալիկապատման, կանաչապատման, տարածքի ընդհանուր բարեկարգման աշխատանքներին զուգահեռ վերակառուցվում են նաև շատրվանները, որոնցից քառորդ դար ջուր չի հոսել։ Այս ներդրմամբ Կարեն Կարապետյանը երկու կարևոր նպատակ է հետապնդում. նախ քաղաքի բնակիչների համար ստեղծել զբոսանքի և ժամանցի համար անհրաժեշտ պայմաններ, և որ նույնքան կարևոր է Տաշիրը գրավիչ դարձնել նաև հյուրերի համար։ Հիմնական քաղաքային կենտրոնական այգին է, մարդկանց հոսքը շարժը բավականին շատ է, և քանի որ մարդկանց շարժը շատ է և այգին ոչ բարեկարգ է և գայտակղիչ տեսք չունի, իսկ պատճառով այգու ուրեմն հիմնանորոգումը շատ կարևոր եմ համարում։ Այգին հիմնականում նորոգվում է բոլոր ուղղություններով, և կանաչապատման, և քայլուղիների սալիկապատում, և ժամանակակից լույսերով։ Այգու վերջնական հատվածում մեր շատրվանները, որոնք գրեթե չէին գործում, քանի որ շատ հին էին և չէին կարողանում աշխատել, հիմա մենք ունենալու ենք սուպեր ժամանակակից, շատ սիրուն, շատ գեղեցիկ ուրեմն շատրվաններ, որը ես կարծում եմ, որ ուրեմն գայթակղիչ կլինի և մեր քաղաքացիների համար շատ գեղեցիկ և շատ հաջելի ժամանց անցկացնելու վայր կլինի։ Տաշիրի կենտրոնի բարեկարգման աշխատանքները սկսվել էին 2016-ին, հիմնովին նորոգվել և գիշերային լուսավորությամբ են ապահովվել քաղաքի հրապարակը, հրապարակից կենտրոնական փողոց տանող պողոտան, Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված եկեղեցու հարակից տարածքը և այլն։ Տաշիրի կենտրոնը հիմնովին բարեկարգելու համար Կարապետյանների ընտանիքը շուրջ 2 միլիոն դոլար ներդրում է կատարել։ Այս աշխատանքները ամբողջացնելու է գալիս քաղաքային զբոսայգու շինարարությունը, և 13,000 քառակուսի մետր տարածք շատ շուտով կվերածվի զբոսանքի և երեխաների զվարճանքի ժամանակակից կենտրոնի։ Տաշիրում Կարեն Կարապետյանի և կառավարության համաֆինանսավորման ակտիվ ընթացքի մեջ է նաև նախկինում գործադիր կոմիտեին ծառայած շենքի հիմնանորոգման աշխատանքը, ավարտից հետո այն կդառնա երեխաների զբաղվածության և սոցիալական ծառայությունների տարածքային համալիր կենտրոն։ Կարապետյանների ընտանիքը ժամանցի և զբոսանքի վայրերի կառուցման ուշադրություն է դարձնում ոչ միայն Տաշիրում։ Կարեն Կարապետյանի որդու Վահե Կարապետյանի նախաձեռնությամբ ընթանում է նաև Վանաձորի ազատամարտիկների պուրակ հիմնանորոգումը, այն ևս իր հնարավորություններով հավակնում է դառնալ մարզի այցեքարտերից մեկը։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, այժմ անդրադառնանք անտարածածկ և 4 խոտածածկ տարածքների հրդեհներին, դրանք հասան նաև Լոռի։ Անցած գիշեր փրկարարներին հաջողվել է մեկուսացնել կրակը, դեպքի մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Ծաթեր համայնքի հանդամասում բռնկված հրդեհը մարելու համար դեպքի վայրը մեկնել 1 մարտական հաշվարկ։ Դեպքի վայրում պարզ է դարձել, որ այրվում է այգեհատ և ծաթեր համայնքների միջնամասում գտնվող անտառին հարող տարածքը։ Հրդեհը տարածվել է մինչև Թումանյան քաղաք։ Լարվար անտարտնտեսության սկզնամասում այրվող խոտածածկը հրշեջներին միանգամից անցնել չի աջողվել, պատճառը եղել է լանդշաֆտի անանցանելիությունը և հրդեհին մոտենալու ուղիների բացակայությունը։ Հրդեհավտանգ գոտիներում հրշեջների կողմից իրականացվել է հերթապահություն, որպեսզի կրակը չտարածվի և չմտնի անտարածածկ հատված։ Հրդեհը մարելու համար Լոռու մարզային փրկարարական վարչությունը դիմել է Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերությանը, որպեսի վերջինս տրամադրի հրշեջ գնացք։ Գնացքը, որը ունի 2 հատ 55 տոննա տարողությամբ ջրի պակ և կարող է հրդեհ շիժման աշխատանքները իրականացնել մոտ 100 մետր շարավղով, դեպքի վայրը հասել 20 րոպեի ընթացքում։ Կրակը երբ մոտեցել է, սկսվել են հրդեհ շիժման աշխատանքները, 03:00-ին տրվել է հրդեհի մեկուսացում և ժամը 17:00-ի մոտ էր հրդեհի մարում։
Հրդեհի հետևանքով այրվել է 10 հեկտար բուսածածկ տարածք։ Հրդեհի հաշիշման աշխատանքների շնորհիվ հրդեհի անտարածածկ տարածքներին վնաս չի հասցրել։ Հրդեհը առաջացել է գյուղատնտեսական խոզանների այրման հետևանքով։ Այս տարի Լոռու մարզում արդեն իսկ գրանցվել է անտառային հրդեհի 37 և 4 խոտածած տարածքների ավելի քան 40 դեպք։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ դեպքերի թիվը զգալի ավելացել է։ Ըստ Լոռու մարզային փրկարարական վարչության, հրդեհների առաջացման հիմնական պատճառները կապված են մարդկային գործոնի հետ։ Ուստի արտակարգ իրավիճակների նախարարությունը հորդորում է անտառային և բուսածած տարածքներում հրդեհների կանխարգելման համար հետևել սահմանված կանոններին։ Արգելվում է վառել խարույկներ, խիստ անհրաժեշտության դեպքում դա կարելի անել տարածքներում շրջապատելով այն կես մետրից ոչ պակաս միներալիզացված շերտով, իսկ վերջում հանգցնել ջրով կամ ծածկել հողով։ Նետել այրվող լուցկի չմարված ծխախոտի մնացորդ, որսի համար օգտագործել դյուրավար և մարմրող նյութերից փամփուշտի խիցեր, ավտոմեքենան այլ իսկավորել վառելիքով աշխատող շարժիչների դեպքում, շահագործել անսարք սնուցման համակարգով մեքենաներ, ծխել և օգտվել բաց կրակից վառելիքով լիսկավորված մեքենաների շրջակայքում, կատարել 4 խոտի խոզանի այրում, բացի վերահսկելի այրումից, որոնք իրականացվում են սահմանված կարգով որոշակի ժամանակահատվածներում տեղական իշխանությունների թույլատվությամբ, արևով լուսավորվող բազդաշտերում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել ճառագայթներն ու աշխատել որպես հրկիզող լինզաներ, թողնել կամ թափել քսայուղով, բենզինով, կերոսինով և այլ դյուրավար հեղուկներով ներծծված լաթեր, բացի հատուկ հատկացված տարածքներից և այլն։ Տեղեկացնենք նաև, որ անտառներում հրդեհային անվտանգության կանոնների խախտման համար նախատեսված է վարչական և քրեական պատասխանատվություն։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, մոլորակ։Անդրադառնանք նաև ամառային հանգստին։ Ծիծեռնակ ճամբարում մարզի տարբեր համայնքներից համախմբված երեխաներն այս անգամ հանդիպել են մարզի ղեկավար Արթուր Նալբանդյանի հետ։ Կուգարաստեմի ծիծեռնակ ճամբարը 16 տարի շարունակ իր հարկի տակ է ընդունում մարզի հարյուրավոր երեխաների և կազմակերպում նրանց 7-օրյա համառային հանգիստը Վանաձորի բնության գրկում։ Այս տարվա 6-րդ հերթափոխին մասնակցում էին ավելի քան 200 երեխա Ստեփանավան, Մեծ Բառնի, Սպիտակ, Բազում, Մարջուտ, Խորսալի, Ազնվազոր, Լեռնապատ համայնքներից, ինչպես նաև Վանաձոր քաղաքի 5 հանրակրթական դպրոցի աշակերտներ, 5 հանրակրթական դպրոցի աշակերտներ և Հայորդաստան, Մանկատան, Գիշերօթիկ դպրոցի, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության Սաներ և Վանաձորի տարոն թաղամասերում բնակվող կարեկավոր ընտանիքների երեխաներ։ Այսօր այս խաղաղ պայմաններում ճամբարային կյանքը ևս մեր հանրապետությունում իբրև մշակույթ, իբրև արժեք շարունակվում է։ Մենք մշտապես մեր գործն ու մեր առաքելությունը կապում ենք մեր երեխաների հետ։ Եթե կան երեխաներ, ուրեմն երևում է ապագան, իսկ եթե չկան երեխաներ, չեն մասնակցում կամ նրանց նկատմամբ վերաբերմունք չկա, ուրեմն ապագան մեր երկրի պետք է ասել, որ տխուր է լինելու, բայց փառք Աստծո, փառք Տիրոջը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, թե իբրև եկեղեցի, թե պետությունը կրթականի համակարգով երեխաների ճիշտ դաստիարակման սուրբ գործի։ Երեխաները մեր ապագան են, ուստի և մեր հայրենիքի, մեր երկրի ապագան պետք է ասել երեխաներով պայմանավորված փայլուն է։ Ճամբարականների համար պարբերաբար կազմակերպվում են արշավներ, ուխտագնացություններ և հանդիպումներ։ Ճամբարականների հերթական հանդիպումը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ էր։ Մարզպետը ողջունեց ճամբարականներին, մաղթեց բարի և օգտակար հանգիստ, կարևորելով ճամբարի դերը երեխաների հոգևոր դասյարակության գործում։ Հանդիսավոր տողանին հնչեց հանրապետության օր ներքը, որից հետո արքեպիսկոպոս Շուրջյանը բարձր գնահատեց մարզային և քաղաքային իշխանությունների ջանքերը ճամբարականների ակտիվ հանգստի կազմակերպման աջակցելու համար։ Մեր ճամբարականներին ողջունելու է եկել և կամ մենք ենք եկել մարզպետի մոտ ողջունելու նրան։ Սիրելի ճամբարականներ, հանդիպումից հետո ճամբարականները ուղևորվեցին Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի, որտեղ միասին աղոթք բարձրացրեցին առաստված հանուն խաղաղության ու իրենց երազանքների իրականացման։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Այսպիսին էր այսօրվա լրահոսը, իսկ ես այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։